Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը։ Բարև ձեզ, Մոսկվայի Կրոկուս համերգասրահում խոսոր ահաբեկչությունից հետո Ռուսաստանը սլաքներն ուղում է դեպի Ուկրաինա և Արևմուտք։ Դեպքից հետո Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հանդես է եկել ռուսաստանցիներին հղացուղերձով, հայտարարել, թե ահաբեկիչները փորձում են թաքնվել և շարժվում են դեպի Ուկրաինա, որտեղ ըստ նախնական տվյալների ուկրաինական կողմից նրանց համար պետական սահմանն անցնելու պատուհաններ պատրաստվել։ Они пытались скрыться и двигались в сторону Украины, где, по предварительным данным, для них с украинской стороны было подготовлено окно для перехода государственной границы. Всего задержано 11 человек. Федеральная служба безопасности России, другие правоохранительные органы работают над выявлением, вскрытием всей пособнической базы террористов, тех, кто обеспечил их транспортом, намечал пути отхода от места преступления, готовил схроны, тайники с оружием и боеприпасами. Повторю, следственные и правоохранительные органы сделают все, чтобы установить все детали преступления. Но уже очевидно, что мы столкнулись не просто с тщательно, цинично спланированным терактом, а с подготовленным и организованным массовым убийством мирных, беззащитных людей. Վերլուծաբանները նշում են, որ Ռուսաստանն ավելի թիրախային է դարձնելու պայքարը Ուկրաինայի նաև այն երկրների դեմ, որոնք որոշել են իրենց ապագան կառուցել Արևմուտքի հետ։ Ահաբեկչական ակտը էապես փոխելու է Ռուսաստանի քաղաքականությունը գլոբալ և լոկալ մակարդակներում։ Նախկին մեղմ, երբեմն կրաբորական վերաբերմունքը փոխարինվելու է շատ կարծր քայլերով և Հայաստանին պետք է պատրաստ լինել։ Կրոկուսի ահաբեկչությունը բիրտ էջ է բացում քաղաքական այս ճակատագրական պահին, երբ Հայաստանը լինելույությունը կախված է իր համարձակությունից և Արևմուտքի հետ իր աշխատանքում ցուցաբերած բարեխիղճ մոտեցումից։ Ամերիկյան հեղինակավոր Rand կորպորացիայի կայքում հրապարակվել է Ջո Համբերմանի և Փոլ Քողմարի հեղինակած «Ամերիկան չի կարող երաշխավորել Հայաստանի անվտանգությունը, չնայած Ադրբեջանի սպառնալիքներին, բայց կարող է օգնել» հոդվածը, ըստ որի Միացյալ Նահանգները պետք է ավելի զգույշ ռազմավարություն վարի, թե իր, թե Հայաստանի շահերից ելնելով։ Այն պետք է Հայաստանին ապահովի իրեն պաշտպանելու միջոցներով, միաժամանակ հստակ ակնկալիքներ դնելով իր պարտավորությունների սահմանների վերաբերյալ։ ՆԱՏՕ-ի գլխավոր նախկին քարտուղար Անդերս Ֆոգ Ռասմուսենի կողմից ղեկավարվող Հայաստանի բարեկամներ ցանց բարձր մակարդակի խումբն իր զեկույցում Եվրամիությանը կոչ է արել համարձակ քայլեր ձեռնարկել և էական աջակցություն ցուցաբերել Հայաստանին։ Նշել են, որ Բրյուսելը պետք է Հայաստանին առաջարկի աստիճանական, բայց որոշակի ճանապարհային քարտեզ դեպի ընդլայնված հարաբերություններ։ Սա ներառում է Հայաստանին Եվրամիության թեկնածուի կարգավիճակ առաջարկելը։ Նման առաջարկը պետք է պաշտպանված լինի իրական բովանդակային աջակցությամբ։ Ապրիլի 5-ին Բյուսելում կայանալու է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենի և Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հանդիպումը քննարկվելու են Հայաստանի զարգացմանը նպաստող եռակողմ համագործակցության ուղիները։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը նշել էր, թե միջոցառումը նաև նպատակ ունի ամրապնդել Հայաստանի դիմակայունությունը։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել այդ հանդիպման ընթառաջ, նշել, թե Եվրամիությունն ու Միացյալ Նահանգները կիսելու են պատասխանատվությունը Հայաստանի ցանկացած ապակայունացնող գործողության համար։ Ըստ Բաքվի, ֆոն դեր Լայենի, Բլինքենի և Փաշինյանի համատեղ համաժողով ակնհայտորեն միակողմանի է, թափանցիկ չէ, զուրկ է տարածաշրջանային ընդգրկունությունից և հակասում է տարածաշրջանում այդքան անհրաժեշտ վստահության և ինտեգրման ձևավորմանը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունն էլ հերթական կեղծիքն է տարածել։ Իբր նոյեմբերի 10-ի հայտարարությունից հետո Հայաստանը 2020 թվականից հետո արտադրված զենք է ներմուծել Ղարաբաղ, Բաքուն հայկական կողմին նաև մեղադրել է շփման գծի երկայնքով մինչև 480 կիլոմետր ձգվոր խնոր ականապատ տարածքներ, ավելի քան 500 մարտական դիրքեր և ամրացված կրակակետեր, ինչպես նաև կենտրոնացված ռազմական ուժեր ստեղծելու համար։ Պաշտոնական Երևանը, սակայն, բազմիցս է հայտարարել, որ 21 թվականի օգոստոսից Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղում բանակ չի ունեցել։ Սա նշանակում է, որ Բաքուն պլանավորում է ապակայունացում, ինչի համար պատասխանատվությունն արդեն իսկ դնում է ապրիլի 5-ի սպասվող հանդիպման վրա, թե ովքեր կարող են լինել Բաքվի ծրագրած սադրանքի ապակայունացման աշխարհաքաղաքական հովանի, կարելի է քննարկել, քանի որ այնտեղ շահառուներ կարող են լինել
թե հյուսիսում, թե հարավում, թե արևելքում և թե արևմուտքում։ Եվ այս պահին տաղավարում զրուցելու եմ քաղաքագետ Գուրգեն Սիմոնյանի հետ։ Պարոն Սիմոնյան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Սիմոնյան, գանք վերջից արտաքին գործերի նախարարությունը Ադրբեջանի արդեն հայտարարություն է տարածել եւ մինչ Հայաստանում միջտվար հատված վելուցաբան քաղաքագետների այսպես ուշի ուշով սպասում են ապրիլի 5-ին սպասվող կարևոր հանդիպմանը, փաստորեն Ադրբեջան արդեն այսպես սպառնալից հայտարարություն է տարածում, որ Եվրամիությունը եւ Միացյալ Նահանգները կիսելու են պատասխանատվությունը Հայաստանի ցանկացած ապակայունացնող գործողության համար։ Նախ ինչպես եք գնահատում և այս հայտարարությունները առասարակ ինչ ազդեցություն կարող են ունենալ համաձայն։ Ես դա բնութագրում եմ իբրև սանձարձակ և լկտի, որևէ ազդեցություն ունենալ չեն կարող։ Հայաստանի Հանրապետությունը պարզապես կարող է ասել, որ քիթներդ մի խոթեք այնտեղ, որտեղ ձեր գործը չի։ Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան պետություն է և ինքն է որոշում ում հետ, ինչ ձևաչափով և ինչ խորությամբ համագործակցության հարթակներ ձևավորի և շփվի։ Եվ ի պատասխան նրանց այդ կանխակալ հայտարարության, որ Հայաստանի Հանրապետությունը ապակայունացնելու է տարածաշրջանում իրողությունները, ընդամենը մի բան կարող եմ ասել, որ սառը ցնցող բոլոր այն տակ գլուխներին, որ կարծում էին, թե խաղաղության դարաշրջան է սկսվել և Ադրբեջանը միտված է խաղաղություն, և սառը ցնցող Իլհամ Ալիևի գլխին, որ ասելով հետևյալը, որ այն պարագայում, երբ որ դուք միտված եք պատմությունը կեղծելու, հիշեք, որ պատմությունը վրեժ լուծելու հակումներ ունի և հատկանիշներ ունի։ Եվ այս կանով կարող ենք նրանց այս թեման սահմանափակել, անցնել առաջ։ Եվ առհասարակ ինչ սպասել ապրիլի 5-ի հանդիպումից, սա պատմական կարևոր հանդիպում է դիտարկվում և գիտենք արդեն անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն էլ ազդարարելով այդ հանդիպման մասին նշել էր, որ այս միջոցառումը նաև նպատակ ունի ամրապնդել Հայաստանի դիմակայունությունը։ Պարոն Սիմոնյանի վերջո անշրջելի փոփոխություններ կլինեն։ Ես այս հանդիպումը կբնութագրեի Այս հանդիպումը ես կբնութագրեի որպես պատմական այն առումով, որ երբևիցե նորանկախ Հայաստանի Հանրապետությունը նման հանդիպում երբևիցե չի ունեցել։ Սկսած 91 թվականից մինչև 2024 թվական մենք այսպիսի հանդիպում չենք ունեցել, որը պայմանավորված է բացառապես հայկական կողմի ինքնիշխան մոտեցմամբ, ինքնիշխան վերաբերմունքով և ինքնիշխանությամբ պայմանավորված։ Եվ արտաքին քաղաքական վեկտորի փոփոխության մասին վերջո կազդարարվի փաստը։ Վեկտորի փոփոխության որևէ խնդիր չկա և չի էլ բարձրացված։ Պետք է հասկանանք, որ վեկտոր չկա էլ առհասարակ և գոյություն չի էլ ունեցել այն իրողությունները, որ տարածաշրջանում ծավալված են եղել հայ հասարակության և Հայաստանի Հանրապետության վերնախավի մոտ պատրանքային ակնկալիքներով են պատված եղել։ Այնինչ մենք չենք գիտակցել կամ գուցե գիտակցել ենք, բայց հանցավոր լռել ենք, որ այդ ներկայությունը եւ այդ ճակերտավոր դաշինքներ կոչեցյալները պարզապես սպասարկել են մեկ կողմի մետրոպոլիայի շահերը։ Բացարձակապես որևէ ծանրաբեռնվածություն չունենալով իր գործընկերների շահերը սպասարկելու առումով։ Այդ դեպքում, եթե մենք հասկանում ենք, որ վեկտոր գոյությունը չի ունեցել, և ես արդեն մի քանի հրապարակային եթերներ շարունակ անընդհատ կրկնել եմ այն հիպոթեզը, որ խորհրդային միությունը արհեստական շնչառությամբ շարունակվի գոյություն ունենալ միջև այսօր, չեմ ուզում կրկնել, որ չստացվի ամեն եթերում նույն բանն եմ ասում, ապա ստացվում է, որ Հայաստանի Հանրապետությունը ոչ թե վեկտոր է փոխում, այլ ազատագրական պայքար է մղում։ Մենք ազատագրվում ենք ազատագրական պայքար մղելու համատեքստում։ Ապրիլի 5-ի հանդիպումը առաջին ինքնիշխան քայլն է Հայաստանի Հանրապետության կողմից սեփական հայեցողությամբ և սեփական նախընտրությամբ համագործակցության եզրեր փնտրել և ռազմավարական կապեր ձևավորել այն կողմերի հետ, որոնց հետ որ ցանկանում ենք, և այն կողմերի հետ, որոնք որ ռեալ արժեշահային համակարգում, քաղաքակրթական մակարդակում և արժեշահային մակարդակում ընդհուպ միջև տվյալ ժամանակահատվածում պետական ազգային շահերի համատեքստում համընկել են նրանց շահերը մեր շահերի հետ։ Այս առումով սա պատմական այց է։ Հաջողությամբ կպսակվի, թե ոչ, չեմ կարող ասել։ Դա կնմանվի սուրճի մրուրի վրա գուշակության, որովհետև ես պատասխան չեմ տալիս Նիկոլ Փաշինյանի կայացրած որոշումներին։ Պարոն Սիմոնյան, այն ամենայնիվ նշվում է, որ մինչև ամսի 5-ը
Порт Скарви, СПС, Апакаю Национальная, Неркахакан, Кенка, Епетке, Айсарму Велишхан, Цуну, Ушиушов, Хетеви, Заргацун, Ринмек, Тесанк, СПС, Ахапек, Чуциан, Захохват, Порт, Норки, Востикан, Цуну, Еф, Наев, Кремль, Антарбешче, Ирхайтар, Цуну, Рим, Бавакан, Инкост, Реторабан, Цуну, Ниойнак, Мартик Санчорсин, Путин, Елюйт, Бавакан, Инкост, уже инка руиценен Мартик Сан ветин Русастани мека мусиетерит сайтаручунеру фандескалис крокусе ахвек чутиан слакнеру гум онтарпес Украина еваре муткио чам ефим кенталис айсамена каскателу вор Русастан навели тирахайне дартснелу пайкара аре мта камнерихет. Эти нас проблемне. Тавиал хайтаручунеру ворон кенчумен да анзоручуницен. Русастани дашнучуне ерпевице хайтаручунеру фандес чигалис неран канумен. Եթե կարողանային, առանց հայտարարության կանեին, եւ ես համակարծիք եմ այն մտքի հետ, որ ապակայունացնող գործընթացներ կարող են ծավալվել, բայց ոչ թե կարող են ծավալվել, այլ արդեն ծավալվում են. Այլ խնդիր է, որ նրանց հնարավորությունները գրեթե հավասարվում են զրոյի. Հայաստանի Հանրապետության ռազմաքարական ղեկավարությունը ունի պատմական շանս եւ իր ուսերի վրա անկած է պատմական առաքելություն, Հայաստանի Հանրապետության անկախացման օրակարգով պայմանավորված դուրս բերելու երկիրը. Օտարպետության ճիրաններից, որոնք կաշկանդել են մեր երեսնամյա զարգացման հարացույցը, և կարողանալ Հայաստանի Հանրապետությանը տեղավորել այնպիսի ռազմաքաղաքական իրողություններում, որոնք հավասարարժեք կհոգան մեր անվտանգությունը. Ի վերջո մենք պետք է հասկանանք, որ այն ռազմավարական ուղղությունները, որոնք այսօր որ հնարավորության կերպով բացված են մեր առջև, նրանք չունեն իրենց առջև դրած խնդիր աբսորբացել կլանել Հայաստանի Հանրապետության սոցիալ-մշակութային և ֆիզիկա-աշխարհագրական տարածքը. Նրանք պատրաստվում են հիմնվելով Հայաստանի Հանրապետության հումանիտար կապիտալի վրա սպասարկել իրենց ազգային շահերը, իսկ դա անելու համար ինչ է պետք, որպեսզի դիմակայուն Հայաստանի Հանրապետություն լինի և պաշտպանունակ Հայաստանի Հանրապետության քաղաքացի. Հիմա մեր շահերին դա հակոտնյա է գնում, թե ոչ, իհարկե ոչ, նշանակում է, որ քաղաքական տրամաբանության պայմանավորված մենք պետք է այդ ուղղությունը սպասարկել, միանշանակ է, չէ՞, որ նրանք մեզ համար չեն անում, իրենց համար են անում, բայց մենք հայկական մի մտածելակերպ կա, չէ, ինչ որ մի գործարքից առաջ մտածում են, որտեղ են ուզում մեզ գցած լինեն, չէ, այսպիսի մի արատավոր մտածելակերպ կա. Ես կարծում եմ, որ համաշխարհային քաղաքականությունը և դիվանագիտական հարաբերությունները այնպես, ինչպես որ առևտուրը, ընդ որում ասեմ, որ առևտրական հմտությունները դա դիվանագիտական հմտությունների հետ զուգահեռ ընթացող հատկանիշներ են, որը որ Engels-ն է բացատրում, որպես պայմանավորվելու և այոյի բերելու արվեստ։ Հայերը առևտրի մեջ միշտ հաջողություններ ունեցել են, պատմականորեն, շումերական ժամանակահատվածից ընդհուպ միջև ցայսօր։ Հետևաբար դիվանագիտությունն էլ պետք է մենք առաջանցիկ զարգացում ապահովենք, և դա իրենից ենթադրում է այն, որ մենք պետք է նկատի ունենանք, որ միջազգային ասպարեզում փոխստեք համագործակցությունները փոխստեք շահեր են ենթադրում, ոչ թե բացառապես մեր շահերը, ի հեճուկս այլ դերակատարների շահերի։ Այստեղ հարց է առաջանում, մենք այդ հարաբերությունները ձևավորելիս զուգահեռաբար մեր պետականության ներուժով պայմանավորված կկարողանանք առաջ տանել նաև մեր ազգային շահերը։ Բանից պարզվում է, որ եվրասիական տիրույթում մենք այդ հնարավորությունը չենք ունենում միշտ, բոլոր տեսակի գործընթացները ծավալում են ի հեճուկս մեզ, ի հեճուկս մեր ազգային շահերի և հետաքրքրությունների, և վնասի կրողը լինում ենք մենք, իսկ արևմտյան ուղղություններով մենք դառնում ենք շահառու։ Հետևաբար այստեղից պատասխանը, քաղաքական տրամաբանությունը պահանջում է, որպեսզի Նիկոլ Փաշինյանը իր վրա վերցնի այդ պատասխանատվությունը և ուղղորդի Հայաստանը դեպի ազատություն։ Կա այդպիսի քաղաքական կամք այսօր, պարոն Սիմոնյան, նկատվում է, բացի հայտարարություններից, որ Հայաստանը պատրաստ է, օրինակ, Եվրամիության հետ մերձենալ այնքան, որքան Եվրամիությունն է պատրաստ, Հայաստանը պատրաստ է Եվրամիության անդամ թեկնածու դառնալու, հայտ ներկայացնել և այլն։ Նկատելի է, բայց շոշափելի չի։ Հետևաբար ինձ մոտ կան մտավախություններ, և ես զգուշավոր լավատեսությամբ եմ լցված։ Պարոն Սիմոնյան, մենք տեսնում ենք, որ դուք նշեցիք, հա, Ռուսաստանի Դաշնությունը ստեղության ապակայունացնող գործընթացները հիմա ծավալում Հայաստանի Հանրապետությունում, մենք տեսնում ենք, որ այնտեղ այսպես տարբեր կուսակցություններ են ձևավորվում, օրինակ Արշակ Կարապետյանը, որ ապաստանել է Ռուսաստանի Դաշնությունում, հենց այսօր հայտարարություն է տարածել, որ հայրենիքի և մեր պետության ճակատագրի հանդեպ սրտացավությունն ու անձնական պատասխանատվության գիտակցումը հիմքեր է ստեղծում կուսակցություն հիմնելու համար,
մի ժամանակ էլ, գիտեք, Միհրան Պողոսյանն էր այդ մասին հայտարարել, փորձում են նաև այսպիսի մանր կուսակցություններ ձևավորելով իրավիճակի վրա Հայաստանի ներքաղաքական կյանքի վրա ազդեցություն ունենալ։ Դա ուղղակի կաթիլ է օվկիանոսում, սա անտրամաբանական է, դա նույնն է, ոնց որ Թուրքիայում արդարություն և զարգացում կուսակցության ֆիլիալը գամբացեն Հայաստանում և Հայաստանի ազգային շահերի համար պայքար մղեն։ Պարզ չի, որ գառան մորթի հակած գայլեր կլինեն նրանք։ Հետևաբար օտար պետության ծիրում ձևավորված քաղաքական ուժերը, դրանք գառան մորթի հակած գայլեր են, մեր հասարակությանը թերագնահատում են, ինչպես միշտ, դա ռուսական մտածելակերպ է, ինչավոր նրանք իրենց սեփական հասարակությանն են թերագնահատում, այդ բիդլը կոչեցյալը իրենց եզրույթն է, չէ, որ իրենք տարածում են, կան հատուկ վերին խավ և կան ոչ ազնիվներ, հենց այդ իրենց լեզվամտածողության մեջ նաև սվոլը չհասկացությունը կա, չէ, որովհետև այդ մարդկանց, երբ որ կապել են ձիերի թամբերին և քաշ են տվել, սվալա չի լի, այսինքն իրենց մոտ, քանի որ այդ կրիպասնոյը պրավը և այլն հասկացությունը կա, իրենք ռուսները միակ ժողովուրդն են եղել, որ իրենց սեփական հայրենիքում ստրկացված են եղել, միակ ժողովուրդը, որ իրենց սեփական հայրենիքում ստրկացված են եղել, ստրկական օրենք է գործել, եթե նրանք իրենց ռազմական ղեկավարությունը, իրենց հումանիտար կապիտալին են նայում այդպես, նրանց կարճ ուղեղով հայ ժողովուրդն էլ է համանման ինչ-որ մի բան, էլ չեն հասկանում, որ հազարամյա այդ պատմաքաղաքական, քաղաքակրթական արժե համակարգ ունեցող ազգը գուցե և քաղաքագիտական որոշ հարցերում զանգվածային տգիտություն ունի, բայց բնական իմաստությամբ է օժտված, նրանց միակ գործիքը մնացել է ահաբեկչությունը, և այս առումով Հայաստանի Հանրապետության պատկան մարմինները պետք է աչալուրջ լինեն և Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ընդ որում առիթից օգտվելով ես կուզենամ մի բան էլ ասել, որ անընդհատ խղճի զգացում եմ ունենում, որ մոռանում եմ եթերների ընթացքում հնչեցնելու, եթե Հայաստանի Հանրապետությունը անբարեց փորձ, հայրենազրկված և ցեղասպանված Արցախա հայերին, մեր Արցախա բնակ և Արցախա բնիկ հայերին այստեղ ապաստան տալու, մենք տասնապատիկ ավելի հայության ապաստանի խնդիր պետք է լուծենք։ Եվ ես կոչ եմ անում, որ Ռուսաստանը բնակ... Նկատի ունեք Ռուսաստանում ապրող մեր 1.5-2 միլիոն հայրենակիցների։ 1.5 միլիոն չեն, 1 միլիոն մի քիչ ավել։ Եվ այդ հողտանքը, սադրանքները կան այնտեղից, մենք տեսնում ենք ապրանքներ ավելի շատ հայ ապրում, քան բուն Հայաստանում, ստեցյան ապատեղեկատվություն է։ Դա ապատեղեկատվություն է, մենք պետք է պատրաստ լինենք մոտ 1 միլիոն հայկական հումանիտար արժեք, կապիտալ Հայաստանի Հանրապետությունում տեղավորելու և անցնցում, ընդ որում ոչ Երևանում, Հայաստանի Հանրապետությունը ընդարձակ է, Երևանից դուրս էլ տարածքներ կան, մտածեք այլ վայրերում բնակ ֆոնդ առանձնացնելու, կառուցապատելու էքստրեմալ իրավիճակներով պայմանավորված, այդ մարդիկ ապաստան պետք է ստանան հայրենիքում։ Սա մեկ, երկրորդն էլ ես կոչ եմ անում, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում լրատվականներում և մեդիատիրույթներում պետական գաղտնիք պարունակող որոշակի տեղեկատվություն դադարեն հաղորդել, քանի երեխա ծնվեց Երևանում, սերրերի քանակությունը, քանի երեխա ընդունվեց դպրոց, քանի երեխա դպրոցից դուրս եկավ, ուշի ուշով հետևում են Ադրբեջանում այս վիճակը։ Եթե նրանք պետք է ռեսուրս և ժամանակ ծախսեն դա իմանան, մենք արդեն պատրաստի հաշվարկած տալիս ենք, մենք ուղեղով եք մտածում, Երևանում այս շաբաթ ծնվեց այսքան մանուկ, մտածում եք ինչ եք անում, դեմոգրաֆիական անալիզի համար հեշտացնում եք թշնամու հաշվարկները, Ադրբեջանում 10 միլիոն մարդ չի ապրում, ես հավաստիացնում եմ ձեզ, այնտեղ 7 միլիոնից ավել մարդ չկա, բայց նրանք ասում են, որ մենք հեսա 15 միլիոն ենք դառնում, որովհետև հումանիտար գերազանցություն ցուցադրելով նրանք իրենց մեծապետական ամբիցիաներն են կերակրում։ Պարոն Սիմոնյան, ընդհանրապես կանք նաև Տավուշի այդ 4 գյուղերին, որոնց մասին իշխանությունն է վարչապետը գնաց, տեղ բնակիչների հետ հանդիպեց, բայց մենք տեսնում ենք, որ համաձայն չեն վարչապետի ասասների հետ, ընդհանուր մինչև ինքնակազմակերպելու մասին են նրանք խոսում, ձեր կարծիքը չենք տալիս, ունենում ենք պատերազմ ստեղության բաց տեքստով հայտարարեց Փաշինյանը։ Սա սխալ մոտեցում է, վարչապետ Փաշինյանի կողմից իրականացված, չի կարելի գնալ և սպառնալիքներ հնչեցնել սեփական քաղաքացիներին, երբ որ դու կոչված ես, ի պաշտոն է, ապահովելու քո ազգաբնակության ֆիզիկական անվտանգությունից, դու երաշխիք չես տալիս, որ նահանջ կատարելու պարագայում այդ մարդիկ իրենց բնորանում կշարունակեն ապրել, հետևաբար իմաստը ո՞րն է 30-ամյակ ահավորված սահմանագոտին աղճատելու, պարոն վարչապետ, քարտեզը ո՞րն է, որի տակ Ադրբեջանը ստորագրություն է դրել, գրանադան վավերացված չէ, և ես սոլիդար եմ, համախոհ եմ գյուղացիներին, իրենց թիկունքին կանգնած, նրանք ճիշտ են,
Այդ տարածքները վիճելի են, որտեղ քարտեզ չկա։ Եվ մենք երաշխիք չունենք, որ այդ տարածքները տարածքներից հետ նահանջ կատարելուց հետո մենք չենք ստանա ադրբեջանական նոր ագրեսիա, շատ ավելի իրանց համար հարմար դիրքերից, քան որ կային նախկինում։ Թշնամու հարձակումը պետք է կասեցվի սահմանի վրա, ատամները փշրելով եւ հետ շպրտելով։ Նոր արդեն Նիկոլ Փաշինյանի առաջ խնդիր կդրվի, այդ որ ասում է, որ առաջ է գնա բանակցությունների միջոցով հետ կտանք։ Առաջ գնացածը հետ կտրվի, երբ որ նրանց առաջ եկածածից նրանք հրաժարվեն հետ դառնան։ Մի մոռացեք, որ Հայաստանից 31 գյուղի տարածք նրանք նվաճել են, զավթել են ուղղակի պարզապես, լկտիաբար։ Ալիևը փորձում է կեղծել պատմությունը, բայց Ալիևը մոռանում է, որ պատմությունը կրկին կրկնեմ, վրեժ լուծելու հատկանիշ ունի։ Պատմությունը, ոչ թե Հայաստանի Հանրապետությունը, ոչ թե հայ ժողովուրդը, պատմությունը վրեժ խնդիր է լինում։ Սա ես ուղղակի ասեմ։ Տեսակետ կա, պարոն Սիմոնյան, որ ընդհանրապես Տավուշում ստեղծված իրավիճակը մեծ պատերազմի պատուհան է բացում, հետաքրքիր է, եւ այն չի կանգնելու սահմանին, դուք ինչպես եք գնահատում, մեծ պատերազմությունները ինչ են ցույց տալիս։ Մեծ պատերազմի ռիսկեր միշտ կային, եւ ուղղակի փափուկ բարձ են դնում ժողովրդի գլխի տակ բոլոր այն անձիկ, ովքեր որ ասում են խաղաղության դարաշրջանը կա արդեն կամ կսկսվի, եթե այս քայլերին էլ գնանք եւ նոր։ Չի լինելու խաղաղություն։ Թույլ երկրի հետ խաղաղություն չեն կնքում։ Առհասարակ, լինեք թույլ, լինեք ուժեղ, Ադրբեջանը ձեզ հետ խաղաղության չի գնալու, որտեղ դա իր համար գոյութենական հարց է։ Ադրբեջանի համար հակահայկականությունը կոնցեպտուալ հիմնախնդիր է։ Անկամ եթե այդ փաստաթուղթը ի վերջո կյանքի կոչվի, փաստաթուղթ չի կոչվելու կյանքի։ Մի կերակրվեք պատրանքներով, պատերազմ է լինելու։ Եվ պատերազմը կավարտվի միայն այն ժամանակ, երբ որ հայ զինվորը կկանգնի նրանց բնակարանների շքա մուտքին։ Այլ տարբերակ չկա։ Եվ այս արմավ իշխանության գործողությունները ինչպես եք գնահատում, պարոն Սիմոնյան, պատերազմը լինելու թեզստեյության իշխանություն ինքն էլ անդադար ասում է, չենք տալիս կլինի պատերազմ։ Հայաստանը որ չափով է պատրաստվում, ուշացած եմ համարում, տարբեր երկրների հետ ռազմատեխնիկական համագործակցության պայմանագրեր կնքելով Հնդկաստան, Ֆրանսիա եւ այլն։ Շատ փայլուն է այդ համագործակցությունները, բայց քայլերը ես համարում եմ ուշացած, որոշ դեպքերում ոչ պատշաճ, եւ իմ ամբողջ հույսը ընկնում է ապրիլի 5-ի հանդիպման վրա։ Եթե ապրիլի 5-ին հանդիպումը անցավ փայլուն, ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը պայմանավորվածություններ ձեռք կբերի փուլային կերպով, ընդ որում շոշափելի ապագայում 2-3 շաբաթվա ընթացքում այս կետերով առաջընթաց գրանցելու, եթե այդ կետերով առաջընթացը կգրանցի, առողջ վերլուծական եւ փորձագիտական հնարավորություններ ունեցող անհատները կսատարեն։ Եթե չի գրանցի, ապա նա պատասխան պետք է տա իր պատասխանատվությունը քաղաքականությունը տապալելու համար։ Պարոն Սիմոնյան, գալով ներքաղաքական կյանքում տեղի ունեցող իրադարձություններին, Հայաստան խմբակցության ղեկավար Սերյան Օհանյանը օրերս չեպազրույցի ժամանակ նշում էր, որ այս իշխանությունը այլևս լեգիտիմ չի, որ պետք է հեռանա եւ որ խաղաղության իհենց առաջկաշած օրակարգը տապալել է, ձախողել է եւ այլն, եւ որ իրենք էլ սկսում են դարձյալ այլ մեթոդներով, չբացառելով նաեւ փողոցային պայքարը։ Ինչպես եք գնահատում ընդդիմության։ Բացարձակ չեմ գնահատում, եւ ես ապշահարեմ, որ լրատվականներում շարունակում են անձած անուններ պատտտացնել, որոնք որևէ հումանիտար կապիտալ չունեն։ Ինչ կապ ունի։ Ինչ կապ ունի։ Քանի հոգի մարդ է աջակցում նրանց։ Մարդիկ կան գնում են պալատկաներ են խփում տարբեր տեղ, երկու հոգի կողքները չի կանգնում, բայց իրենց հրճակում են ազգի փրկիչ։ Այդ մարդիկ չունեն հումանիտար կապիտալ։ Հանրային վստահություն չունեն, նրանց շրջանառել պետք չի։ Ես կարծում եմ, որ դրանով մենք լեգիտիմացնում ենք անպատասխանատու քաղաքականությունը։ Վհուկներ ենք ձևավորում ոչ մի տեղից, ժողովրդին ահաբեկում ենք վհուկներով, ու ասում ենք, եթե չեք ուզում որ վհուկները, ապա հանդուրժեք մեր քաղաքականության ոչ պատշաճ իրականացումը։ Նրանք չկան։ Հիմա մենք ակնկալում ենք պատշաճ քաղաքականություն, որ ձեր գնահատականը հավասարարժեք ենք տալու առանց վհուկների նկատի ունենալով։ Եվ այս առումով փաստորեն վճռորոշ է, եթե ամփոփենք զրույցը պարոն Սիմոնյան ապրիլի 5-ին։ Միանշանակ, պատմական։ Պատմական Ջերբաժան։ Ջերբաժան չի սա, առաջի ինքնիշխան հանդիպումն է աշխարհակաղակական կենտրոնների հետ, առաջին ինքնիշխան մեր պատմության մեջ, նորանկախ իհարկե։
Եթե համեմատենք ավելի վաղ ժամանակաշրջանների, հայկական թագավորությունների ժամանակ են այսպիսի դարակազմիկ հանդիպումներ եղել. Վերջինը ես կարող եմ ասել, գուցե և Կիլիկիո թագավորի հետում առաջինի հանդիպումը Կարակորումում մեծ խանի հետ, Մանգու խանի հետ, վերջիններից մեկը. Դրանից հետո մենք այդպիսի սուբյեկտայնություն չենք ունեցել, որ մեզ հաշվի էլ առնեն որևէ մի դերակատար. Շնորհակալ եմ, պարոն Սիմոնյան, հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էի քաղաքագետ Գուրգեն Սիմոնյանի հետ։